Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Բակո Սահակյանը Փարիզի մեջ հանդիպած է Ֆրանսա-Արցախ բարեկամության շրջանագի անդամներուն հետ։ Ջոն Բոլթոնի սպասումներն անիրական են, Արցախի արդակին գործոց նախարար։ Զանգվածային ցույց է, Ճարաբլուսի մեջ Թուրքիո կողմի աջակցությունը ստացող ահաբեկչական դարերուն թեմ։ Թուրքիո-Եվրոմիության անդամակցության քննարկումները գեհեդացեքվին։ Սիլոպի մեջ արդեն 4 օր է վեր մարդիկ չուրջ ունին։ Փափերթի և Դերսիմի մեջ ցույնի արատ տեղումներում պատճառով փակված են թբրոցները։ Արդոսներ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը նոյեմբերի 14-ին Փարիզի մեջ հանդիպում ունեցած է Ֆրանսա-Արցախ բարեկամության շրջանագի խումբման անդամներու հետ։ Քննարկված են Ֆրանսա-Արցախ հարաբերություններով վերաբերող տարբեր հարցեր։ Այսօր մասին կդեղեկացնեն Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի դեղեկատվության գլխավոր վարչութենեն։ Նախագահը նշած է, որ Ֆրանսայի հետ հարաբերություններուն զարգացումը կհանդիսանա Արցախի արդակին քաղաքականության հիմնական ուղղություններեն մեկը, շնորհակալություն հայտնելով շրջանագի անդամներուն երկկողմ հարաբերությունների խորացման ու ընդլայնման ուղղված չանկերուն համար։ Ամերիկան Միացյալ Նահանգներու նախագահի ասկային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնի սպասումներն անիրական են։ Այսօր մասին Ազատ Արցախ Հանրապետական թերթին տված հարցազրույցի նշած է Արցախի արդակին գործոց նախարար Մասի Սմայլյանը, անդրադառնալով Բոլթոնի այն հայտարարության, թե Հայաստանի մեջ Թեգդեմփերին կայանալիք խորհրդարանական ընտրություններուն որպես արդյունք Նիկոլ Փաշինյանը ամենայն հավանականությամբ ուժեղ լիազորություն կունենա, ինչը թույլ կտա վճռական քայլեր ձեռնարկելու որոշողություններով ներառյալ Ղարաբաղյան խնդիրի հանգուցալուծման։ Մասիս Մայլյանը շեշտած է, որ Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության դիրքորոշումները հստակ են գարկավորման շուրջ։ Արցախի Հանրապետության իշխանությունները դարիներ շարունակ հետևողականորեն ընդգծած են բանակցություններու երկկողմ ցեվաչափի վերականգնման անհրաժեշտությունը, անոնց բոլոր փուլերուն Արցախի Հանրապետության ուղղակի և լիիրավ մասնակցությամբ, ինչը առանցքային է խաղաղ գարկավորման առաջ մղելու և գործընթացի արդյունավետությունը ապահովելու համար։ Գարկավորումն իր հերթին պետք է հիմնված լինի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման փաստի ճանաչման վրա, իսկ ինչ կվերաբերի Ադրբեջան-Ղարաբաղյան հակամարտության գարկավորման առումով Ջոն Բոլթոնի սպասումներուն, ապա ադոնք տարբեր պատճառներով պայմանավորված անիրական են, ասաց Արցախի արդակին գործոց նախարարը։ Սուրյական Հալեբի մարզի Ջարաբլոս Քավարի բնակիչները փողոքի ցույց կատարած են Եփրադի Վահան գործողության ահաբեկչական դարերուն թեմ և հայտարարած են, որ քաղաքին շուրջ այս խումբերուն արգայությունը պետք է թատրեցվի։ Մարդատար մեքենայի վրա ռումբային հարձակում տեղի ունեցած է Ջարաբլոս քաղաքին մեջ, Հալեբի մարզի հյուսիսարևմուտքին, որուն հետևանքով սպանված են 3 մարդ և բազմաթիվ վիրավորներ, գահայտնի Fars News լրատվական գործակալությունը։ Ջարաբլուս քաղաքը կվերահսկվի ահաբեկիչների կողմէ, որոնք կհամարվին Եփրադի Վահան գործողության անդամագիցներ են և ուղղակիորեն կղեկավարվին Անկարայի կողմէ։ Սուրյական ընդդիմությունը մարդու իրավունքներու սուրյական կենտրոնին հետ միասնապար հայտարարած են, որ ներկայիս ապահովության բացակայության պատճառով քաղաքը զանգվածային ցույցերու թադերմամբ թարծած է։ Մարդու իրավունքներու սուրյական կենտրոնը նշած է, որ Անկարայի տեղակայված ստորաբաժանումներուն չհաջողաց հանդարտեցնել քաղաքը, ուր արևանքնումներու սպանությունները և զինված հարձակումները արդեն սովորական դարձած են։ Քաղաքի բնակիչները գոչերած են Թուրքիո տեղակայված խումբերուն, որ իրենց գործող կենտրոնը թուրս բերեն բնակելի տարածքներեն, քանի որ վերջերս անոնք ենթարկված են բայթուցիկ սարքերու և մահաբարդ ահաբեկիչներու հարձակումներուն։ Արդեն 2 տարի է, որ Սուրյո ազատ բանակը Անկարայի աջակցությամբ սկսած է հարձակում իրականացնել Սուրյո հյուսիսին գտնվող Ջարաբլուս քաղաքին վրա, հայտարարելով, որ ան կվերահսկվի։ Եվրոխորհրդարանը գոչ պիտի ենը հետաձգելու Թուրքիո և Եվրոմիության միջև սովորական դարձած մասնակցության քննարկումները։ Եվրոխորհրդարանը կպատրաստվի ստորագրելու որոշումը, որ գերնաշրջադարձային դառնալ Եվրոմիություն-Թուրքիա հարաբերություններուն համար։ Համացայն տարածված լուրերուն Կոպենհագի չափանիշներուն հավատարիմ չմնալու պատճառաբանությամբ պահանջված է հետաձգել Թուրքիո անդամակցության հարցը։ Անդամակցության քննարկումներու հետաձգման համար անհրաժեշտ է, որ Եվրոհանձնաժողովը հանձնարարական դա և Եվրոմիության անդամ երկիրներու ղեկավարները հաստատեն ձայն։ Եվրոպական խորհրդարանը անցյալ տարի պաշտոնապես զգուշացուցած էր, որ Թուրքիո-Եվրոմիության միջև անդամակցության հարցը կհետաձգվի, զեկույցի նախագիծով կարևորություն կդրվի երկրին մեջ հուլիսի 15-ին հետո տեղի ունեցածներուն, օրինակ ձերբակալությունները, Թուրքիո մեջ խոսքի ազատության սահմանափակումները, քաղաքացիական հասարակության իրավունքներուն խախտումը, Օսման Քավալայի ձերբակալությունը, քրդական հարցի խաղաղ ճանապարհով լուծումը և շարքը այլ հարցեր։ Հակառակ զեկույցին մեջ արգա բոլոր գոչերուն և մտահոգություններուն Եվրոմիությունը թեմ դուրս գուկա Թուրքիո հետ բոլոր կամուրջներուն այրման։ Զեկույցը Եվրոխորհրդարանի արդակին հարաբերություններու հանձնաժողովին կողմէ հավանության արժանանալ է ետք
Հունվար կամ փետրվարի կներկայացվի Եվրոպական խորհրդարանի գլխավոր ժողովին վերջնական քվեարկության համար։ Սիլոպի մեջ արդեն 4 օրեի վեր մարտիկ ճուրջունին։ Քյուղացիները գնշեն, եթե մեզի պիտի չնային, ուրիշ երկրներ պիտի դեղափոխվին կհայտարարեն։ Շրնակի Սիլոպի շրջանի շարքում քյուղերում մեջ չրային անչադումներ են։ 4 օր շարունակ 2000 մարդ ճուրջունի։ Քյուղացիները կդեղեկացնեն, որ մինչև հիմա օգտագործած են բոլոր բահուստային ճուրերը։ Բնակիչներն Մուսակերտը նշած է ամենամիս հակառակ բոլոր դժվարություններուն կվճարենք մեր էլեկտրաէներգիայի բարդքը։ Եթե չեն գրնարն այլ մեզի, մենք ուրիշ երգիր կտեղափոխվինք։ Աննշած է նաև, որ չրային անչադումներում վերապերյալ դեղյակ չեն բահած նախորոք։ Բաբերդ և դերսիմ նահանգներությունի արատեղումներու պատճառով պագածեն թբրոցները գգրե Հաբերթուրքը։ Մասնավորապես տեղական ինքնագարավարման մարմիններուն որոշմամբ Բաբերդի գետրոնին և դերսիմի փոլոր շրջանի թբրոցները պիտի չկործեն 2 օր։ Դարվա առաջին ցույցը լուրջ դժվարությունները ստեղծած է նաև վարորդներուն համար։ Բազմաթիվ լեռնային ճամփաներ ամբողջովին փակված են, իսկ քաղաքներու երթևեկությունը խիստ դժվարացած է։ Հիշեցնենք, որ անցյալ տարի արած ցույցի հետևանքով Էրզրումի նահանգի շուրջ 400 քյուղի ճամփաները ամբողջովին փակված էին, գդրելով համայնքներու գապն արդակին աշխարհեն։ Արևմտյան Հայաստան Արդոսը գտնվի հայկական Դավրոս լեռնային համագարքին մեջ։ Արդոսի բարձրությունը 3550 մետր է։ Լեռան լանջերը ծածկված են լեռնապաստային և ենթաալպյան բուսականությամբ։ Արդոսի կակատեն հիանալի դեսարան կբացվի դեպի Գայուշ քյուղ, Սիփան լեռ, Վանալիջ և անոր գաղձիները Ախտամար և Արդեր Արասպելներ։ Ինչպես կնշվի Դավրոսի աղջյուրները, մեկը Արդոսն է, մյուսը Արնոսը։ Գսեն, երբ նոյանդաբանը կհասնի Արդոս լեռան, Նահաբեդը գարդասվի, որ մեր երեք լեռը կկոչվի Արդոս։ Զարհանի Սուրբ Նշան տաճարը կգտնվի այս լեռան լանջին, ուր թաղված են հայ պատմիչ Եղիշե մասունքները։ Հայկական ժողովրդական Փանահիսության համացան Եղիշեն մահացած է Արդոս լեռան վրա ճգնելով, հովիվները թաղեր են անոր մարմինը և վերը նշված տաճարի մեջ, իսկ գլուխը դարեր են թաղած են Սուրբ Զորավանքի մեջ։ Շահբաղի Գարմիր ավետարանը Արդոսի մոտ քյուղ մը գար Շահբաղ անունով, որ մայիս քյուղին աղջիկ մը երազգը դեսնե, ուր գարմրասկես կին մը գարմիր ցիու վրա նստած կմոդենա աղջկան և մատնացույցնելով Արդոս լեռան ստորոդը գսե, որ այնտեղ բահված ավետարան գա։ Գամրասկես կինը գհորթորի աղջկան երթալ այնտեղ են հանել ավետարանը և սերունդ է սերունդ փոխանցելով բաբանել զայն։ Աղջկան եղբայրը գերթա Արդոսի ստորոդը ավետարանը որոնելու, այնտեղ ան ավերակ դուն մը գտնե, իսկ դան անգյունը գտեսնե գարմիր ակաղաղ, ան իր դեսազը ասվածային նշան կհամարե և կսկսի փորել ակաղաղի շուրջը եղած տարածքը, քիրկը գտնել է ետ կան իրենց դուն գտանի զայն, գտնե գարմիր արկղի մեջ և ավետարանի գողքին լապտեր գվարե, այդ օրվն է իրենց տունը թարցնելով զորավար գարմիր ավետարանի ուխտադեղին։ Որոշ ժամանակ անց Վանի առաջնորդը ավետարանը կդեղափոխե Վանի Սուրբ Նշան եկեղեցի։ Սակայն քողացներուն հաջելի չէ լար այս արարքը և անոնց բողոքով գարմիր ավետարանը գրգին կդեղափոխվի իրենց քյուղ, սակայն այս անգամ կթրվի քյուղի գետրոնին եկեղեցին մեջ։ 1915-ին Շահբաղի հայերը կմասնակցին Վանի ինքնապաշտպանական գրիվներուն և բնակիչները ստիպված կթողուն իրենց տուներն ու կկախտեն դեպի Արևելյան Հայաստան, սակայն անոնց մեծ մասը ճանապարհին բազմաթիվ խոշտանքումներու գենթարգվի և գսպաննվի։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ճանչնանք մեր մշակույթը Արևմտյան Հայաստան։ Դարոնցին է։Սալովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։